Ոչ մի խոչընդոտ չհանդիսանա հանկարծ մեր ճանապարհին, որովհետև այս 6 տարի է մենք սպասում ենք իրանց։ Այսինքն չենք ասում համբերատար ենք սպասում, էլի անհամբեր ենք սպասում, բայց թող խոչընդոտ չհանդիսանան հանկարծ։ Այսինքն մտավախություն ունեք, որ Հակարի կամուրջը։ Դե մտավախություն չունենք, դա տենց լինելու է։ Հարգելիս, հաստատ լինելու է, դե այդ դեպքում արդեն թող վախտը ցույց տա, ինչ կանենք, ոնց կանենք։ Հա, մեկ էլ մի տենց փոքր բան ավելացնեմ Արսենի ասած այդ քննիչ հանձնաժողովի հրապարակման վրա, իրանք իրանց դեմ չեն աշխատի կյանքում։ Այսինքն, եթե այնտեղ ինչ որ մի բան էլ կա, որ պիտի մենք իմանանք, մեզ մի թեթև օգուտ տա, այդ իրանց է վնաս լինելու։ Դրա համար իրանք իրանց դեմ չեն աշխատի։ Դա տենց մի հատ կարճ բան, ու այս խաղաղությունը, որ իրանք այդ մուրում են, բան են անում, մենք էլ խաղաղության կողմնակից ենք։ Բայց սենց խաղաղություն մեզ պետք չի։ Իմ խաղաղությունը իմ երեխեն է։ Այս լյուբոյ ծնողի աչքերի մեջ նայեք, դուք կհասկանաք, որ այսինքն դուք էլ եք ծնող։ Այսօր որ քո երեխեն խաղաղ չեղավ, դու էլ ես լինելու անհանգիստ, լինելու ու գազան ես դառնում, էլի։ Ու ասածը սենա, թող իրանք իրանց երեխեքին տենց հանգիստ չգրկեն քնեն։ Թող մտածեն, որ մարդիկ կան, իրանք էլ են ուզում իրանց երեխեքին գրկեն քնեն։ Խաղաղություն ուզում ենք, բայց սենց խաղաղություն չենք ուզում։ Իմ երեխուն թող բերեն, այստեղ յուրաքանչյուր երեխուն թող բերեն, մենք խաղաղության կողմնակից ենք։ Եթե պիտի մի բանին տանուլ տանք ու տենց գլուխներնից կախ, այդքան խաղաղության բան ու հետն էլ ունենանք ցավ, հետն էլ ունենանք կորուստ, չի լինում այտենց։ Ոնց է։ Չենք կարող։ Թող իրանք կորստվեն, եթե տենց է։ Թող այդքան մնան այնտեղ Ադրբեջանում ապրեն, ախպեր, մեզնից ինչ են ուզում։ Ու թող խոչընդոտ չհանդիսանան, հանկարծ որ մենք մեր երեխեքին ման ենք գալի։ Այսքանը, թող իրանք մտածեն նրա մասին, որ իրանք էլ ունեն երեխեք, իրանք էլ ունեն կյանք, պետք է ապրեն, մի խոսքով։ Դե Աստված է վերևից տենում, էլի։ Թող մտածեն։